Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում կրկին ազատ խոսքն է։ Այսօր ազատ խոսքի տաղավարում հյուրընկալել ենք Լուսավոր Հայաստան խմբակցության անդամ ազգային ժողովի պատգամավոր Անի Սամսոնյանին։ Շնորհակալ եմ Տիկին Սամսոնյան մեր հրավեր ընդունելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Տիկին Սամսոնյան, թերևս քաղաքական թեժաշունը, որի մասին այդքան խոսվում էր, այդքան սպասում էին բոլորը աշնանային թեժ զարգացումներին, կարծես թե արդեն մեկնարկ կտրված է այդ թեժ զարգացումների Հայաստանի ներքաղաքական կյանքում, թերևս թիվ մեկ խնդիրը սպասված օրակարգը հոկտեմբերի 8-ին սպասվելի հանրահավաքն է, որի հետ կապված գիտեք, թե որքան էսպես հակասական և իրարամերժ նաև տեսակետներ և դիտարկումներ ենք լսում։ Կուզենայի լսել ձեր մոտեցումը, ձեր տեսակետը այդ հանրահավաքի հետ կապված Եռյակ Միության Բարգավաճ Հայաստան Հայրենիք Կուսակցության Դաշնակցություն Կուսակցության խոստացած այդ բազմամարդ հանրահավաքի հետ կապված, ինչ սպասումներ ունեք դուք և ինչու Լուսավոր Հայաստանը, ի վերջո ինչու չեք մասնակցելու դուք այդ հանրահավաքին, դուք ընդդիմություն չեք։ Նախ չէի ասի, որ սա արտասովոր թեժաշուն է, որովհետև վերջին տարիներին քաղաքական գործընթացները շատ ակտիվ են եղել Հայաստանում, դրանք եղել են մշտական, շարունակական, և այս աշունը այն հերթական աշուններից է, երբ ամառային արձակուրդներից հետո քաղաքական բոլոր ուժերը վերանայում են իրենց օրակարգը, վերանայում են իրենց անելիքները, և բնականաբար աշունը ավելի ակտիվ է լինում այդ առումով, քան կարող է լինել ամառը կամ կարող է լինել գարունը։ Սովորաբար մենք ասում ենք թեժաշուն, բայց դա այդքան էլ այդպես չէ, պարզապես մարդկանց ակնկալիքներն են այդպիսին, որ ահա թե կլինի ինչ-որ մի բան, որը կլինի արտասովոր, բայց արտասովոր ոչինչ չկա այսօր քաղաքական դաշտում, բոլոր քաղաքական ուժերը պարզապես ներկայանում են իրենց օրակարգերով։ Ինչ վերաբերում է հոկտեմբերի 8-ի հանրահավաքին, բնական է, որ յուրաքանչյուր քաղաքական ուժ և հատկապես արտախորհրդարանական ուժերը պիտի ընտրեն այնպիսի գործիքակազմ, որպիսի իրենց քաղաքական ակտիվությամբ իրենք դրսևորվեն։ Լուսավոր Հայաստանը խորհրդարանական ուժ է, մենք օգտագործում ենք մեր պարլամենտական լիազորությունները, իրավասությունները, ստեղծելու քաղաքական օրակարգեր, օգտագործում ենք տարբեր պարլամենտական գործիքակազմեր, բայց այս առումով արտախորհրդարանական ուժերը չեն կարող դրանք օգտագործել, այդ իսկ պատճառով անհրաժեշտություն է առաջանում այդ քաղաքական ակտիվությունը դրսևորել փողոցում։ Դե Բարգավաճ Հայաստանը այդպիսի ցույցեր է դրսևորել ակցիաներով, ինչը շատ նորմալ է, ինչը շատ բնական է և օրակարգ է, բայց դա չի նշանակում, որ եթե մի քանի քաղաքական ուժեր ունեն ինչ-որ օրակարգ, պարտադիր է, որ մյուս քաղաքական ուժերը, ընդդիմադիր քաղաքական ուժերը եւս միանան այդ օրակարգին։ Այսինքն այստեղ կա նաեւ խնդիր հասկանալու, որքանով է մյուս քաղաքական ուժերի օրակարգը եւ անելիքը համապատասխանում մյուս քաղաքական ուժերի օրակարգին։ Տիկին Սամսոնյան, ինչը չի համապատասխանում ձեր եւ Բարգավաճ Հայաստանի օրակարգի դեպքում, ինչ հակասություններ կան, ինչ առարձանություններ կան, որ այդտեղ փաստորեն ձեր ճանապարհը բաժանվում են և նույն Բարգավաճ Հայաստանը, որը նաև խորհրդարանում փաստորեն իրենք էլ են ասում, որ ընդդիմություն են, Լուսավոր Հայաստանն էլ է փաստորեն ներկայանում որպես ընդդիմադիր քաղաքական ուժ, որն է տարաձայնությունը, որ դուք պայքարը նաև չեք տեղափոխում դեպի փողոց։ Տեսեք, կան անելիքներ, կան օրակարգեր, որտեղ մենք համագործակցում ենք, օրինակ մենք միասին դիմել ենք սահմանադրական դատարան, օրինակ Բարգավաճ Հայաստանը միացավ մեր հարցապնդման ուղղված կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար Արայիկ Հարությունյանին։ Բարգավաճ Հայաստանի հետ միասին մենք ստեղծեցինք, ձևավորեցինք քննիչ հանձնաժողով, որը զբաղվելու է համավարակի ընթացքում կառավարության ծրագրերի արդյունավետության գնահատմամբ, վերլուծություններ է անելու, ուսումնասիրություններ է կատարելու, այսինքն այն օրակարգերում, որտեղ մենք կարողանում ենք համագործակցել, կա ճանապարհային քարտեզ, նաև մենք տեսնում ենք, հա, որն է սկիզբը և որն է լինելու վերջնակետը այդ ամեն ինչի, կամ որոշակիություններ, հստակություններ, մենք այդ օրակարգը բերում ենք առաջ, բայց այնպիսի օրակարգ, ինչպիսին է օրինակ իշխանափոխության և կառավարության հրաժարականը, մենք այդտեղ չենք տեսնում ճանապարհային քարտեզ, և մեզ համար երկու հարց առնվազն արկախված է, որովհետև երկու հարց մեզ համար առնվազն արկախված է, առաջին հարցն այն է, որ ենթադրենք Նիկոլ Փաշինյանը հրաժարական տվեց, ով պիտի լինի վարչապետ։
անփոխարինելի Նիկոլ Փաշինյանը։ Այստեղ Նիկոլ Փաշինյանի անփոխարինելիության հարցը չի, այստեղ Նիկոլ Փաշինյանի փոխարինելիության հարցն է։ Ինչ եք կարծում, ազգային ժողովի մեծամասնությունը ո՞ւմը պետք է ընտրի վարչապետ։ Դուք հիմա կասեք ազգային ժողովի արտահերտ ընտրությունները են պահանջում։ Ես գալու եմ։ Հիմա մյուս հարցն է գալիս։ Կա արդյոք համաժողովրդական պահանջ, որպեսզի այդ արտահերտ ընտրությունները տեղի ունենան։ Արդյոք կարող է հոկտեմբերի 2-ի, եթե հիշում եք 2018 թվականին, ինչպես ժողովուրդը հավաքվեց ազգային ժողովի դիմաց։ Բայց սկզբում Նիկոլ Փաշինյանն էլ կլինի այդպիսի ընդվզում, հասկանում եք։ Տիկին Սամսոնյան, Նիկոլ Փաշինյանն էլ ամենասկզբում պայքարի իսկ առաջին սկորվանից, երբ որ գուցե չկարորակարքում վարչապետ դառնալու խնդիր, հիշենք, որ Նիկոլ Փաշինյանը միայնակ էր, հա, ապամոնտաժում այդ լուսանկարահանված փաստորեն սարքերը եւ այլն։ 2018-ի եւ 2020-ի միջև համեմատության մեջ կախապկանք։ Կախապկանք այն առումով, որ 2018-ը գեներացրեց ժողովրդի, հա, բազմահազար ժողովրդի դժգոհությունը փողոցում, որովհետեւ այդ դա գեներացվել էր 30 տարիների ընթացքում։ Այսինքն դա, հա, 2 տարվա ընթացքում չէր, որ մարդիկ կուտակված էր փաստորեն։ Դա 30 տարվա, այո, կուտակված դժգոհությունը, կոռումպացված համակարգից, հա, ոչ արդյունավետ աշխատող համակարգից, երկիր, որտեղ մարդիկ ունեին սոցիալական դժգոհություններ, առողջապահական դժգոհություններ, կրթական դժգոհություններ, մարդիկ, ովքեր ամեն օր բախվում էին անարդարությամբ, դատական համակարգի, Տիկին Սամսոնյան, հիմա այլ են դժգոհում դատական համակարգից, կրթությունից, կրթական նոր չափորոշիչներից, որի հետ կապված դուք ինքներդ ունեք ձեր օրակարգը, պահանջում եք։ Այո, կան, դուք ճիշտ եք ասում, բայց ժողովուրդը այդ դժգոհությունները վերագրում է Նիկոլ Փաշինյանի կառավարությանը, բայց ոչ Նիկոլ Փաշինյանին որպես վարչապետ։ Բայց կառավարության կաբինետի պատասխանատուն Նիկոլ Փաշինյանը որպես երկրի ղեկավար եւ հեղափոխական առաջնորդ չի կորցրել իր լեգիտիմությունը, եւ այդ մասով եւ մենք երբ խոսում ենք մարդկանց հետ, այո, մարդիկ դժգոհում են Նիկոլ Փաշինյանի կադրերից, բայց մարդիկ չեն հասկանում, որ Նիկոլ Փաշինյանի կադրերը եւ նրանց ղեկավարած ոլորտները եւ այն հետևանքները, որոնք մենք ամեն օր տեսնում ենք այդ ոլորտներում, դրանք Նիկոլ Փաշինյանի որոշումների հետևանքներն են։ Այսինքն որոշողը Նիկոլ Փաշինյանն է, բայց դա դեռ մարդիկ չեն հասկանում, չի ընկալվում եւ Նիկոլ Փաշինյանը բայց լուսավոր Հայաստանը շատ լավ դիտակցում է, որ կառավարության կաբինետի պատասխանատուն վարչապետ Նիկոլ Փաշինյանն է։ Գիտեք, այն քաղաքական ուժերը, որոնք հանրահավաք են կազմակերպում եւ պահանջում են ժողովրդի կառավարության հրաժարականը, վարչապետի հրաժարականը, իրենք եւս հասկանում են, որ իրենց գործը արդյունք կունենա, եթե լինի համաժողովրդական պահանջ։ Իրանք եւս հասկանում են, որ չկա այդ համաժողովրդական պահանջը, այս պահին չկա, բայց փորձում են եւ բնականաբար ունեն այդ օրակարգ, կարող են փորձել, որևէ մեկը չի կարող խոչընդոտել, որպեսզի այդ ուժերը իրենց հանրահավաքը անեն։ Քաղաքական ուժերի կողմից կառավարության եւ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը կարող ունենալ բազմաթիվ դրդապատճառներ։ Կարծում եմ այդ մասին այդ հարցը պետք է տալ նրանց, թե ինչն է գլխավոր։ Իսկ ձեր կարծիքով որպես քաղաքական գործիչ, ինչ հետաքրքրում է, ինչպիսի դրդապատճառներ կարող ենք ունենալ մենք, իսկ մենք 2 տարվա ընթացքում մեր բոլոր դրդապատճառների մասին, այն որ այս կառավարությունը չի կարող իր արչև դրված ծրագիրը, իր արչև դրված նպատակը իրականացնել, 2 տարի շարունակ խոսել ենք դրա մասին եւ բերել ենք բոլոր փաստարկները, թե ինչու։ Եվ դա է եղել նաեւ պատճառը, որ մենք առնվազն նրա 3 կառավարության 3 անդամներին անվստահության հարցն ենք բարձրացրել։ Բայց բացել ենք, բայց բախվել ենք պատին, որովհետև ստեղծվել է մի իրավիճակ, որ քաղաքական մեծամասնությունը, որը խորհրդարան էր մտել, որ պետք է դառնա ժողովրդի ձայնը, հա, ժողովրդի ներկայացուցիչը խորհրդարանում, այսօր կառավարության ներկայացուցիչն է զուտ միայն խորհրդարանում։ Ես չեմ ասում, որ նա կառավարությունը, հա, պետք է չպիտի սատար կանգնի այն ծրագրերում, որոնք ի վերջո այն քաղաքական ծրագիրը, որը կա քաղաքական մեծամասնության գլխում, դրա իրականացնողը կառավարությունն է, բայց այսօր կան հարցեր, բայց դուք պահանջում եք առանձին նախարարների հրաժարականը, այո, Կես Սամսոնյան, որովհետև մենք
Որովհետև մենք կոնկրետ ոլորտներում գրանցում ենք շատ մեծ խնդիրներ եւ փորձում ենք կառավարությանը բացատրել։ Բայց ականջալու չի լինում կառավարությունը, Տիկին Սամսոնյան, խնդիրը նրանում է, տեսեք, դուք պահանջեցիք ԿԳՄՍ նախարար Արայիկ Հարությունյանի հրաժարականը, բայց մենք տեսանք, թե իմ քայլականները ինչպիսի փայփայանքով խնայեցին նույն Արայիկ Հարությունյանին եւ նորից լուսավորը սխալ դուրս եկավ իմ քայլականները ճիշտ։ Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջը բնական հասարակական հանրության կողմից դժգոհության պահանջ էր, որը մենք բերեցինք խորհրդարան։ Բնականաբար։ Մենք, բայց միայն մենք չսահմանափակվեցինք խորհրդարանում այդ հարցը լուծելու, այլ նաև տրամադրեցինք հնարավորություն, որպեսզի մարդիկ կարողանան իրենց դժգոհությունը նաև փողոցում արտահայտել, հա։ Մենք դիմեցինք քաղաքապետարան, ծանոցում ստացանք, որպեսզի այդ օրը հնարավոր լինի հավաք կազմակերպել, հրավիրեցինք մարդկանց, ծանոցեցինք, բայց մարդիկ չեկան։ Ինչու չեկան, Տիկին Սամսոնյան, չեն վստահում լուսավոր Հայաստանի։ Լուսավոր Հայաստանին վստահության հարցը չի։ Խոսքը այն է, որ մարդիկ հոգնել են պարզապես, երբ նրանց յուրը ամեն մի հարցի համար հանում են փողոց։ Մարդիկ ընտրել էին այս իշխանությունը, որպեսզի այս իշխանությունը, որպես իրենց ներկայացուցիչը, կարողանա այդ բոլոր հարցերը, հա, այս 30 տարվա կուտակված հարցերը, որոնք բարձրացնելով տարբեր հարթակներից, դրոշակ դարձնելով եկավ իշխանություն, այդ բոլոր հարցերը պիտի դանդաղ, ոչ թե դանդաղ, այլ միջև 2050 թվականը, Տիկին Սամսոնյան, հիմա որ դուք ասում եք դանդաղ իշխանությունը, ավելի էսպես պիտի ոգևորվեն եւ ավելի էսպես փորձեն ավելի կայուն եւ արմատական բարեփոխումների միջոցով կարողանալ այդ խնդիրները լուծել։ Հիմա այս իշխանությունը չի կարողանում դա այդ խնդիրները լուծել, բայց փոխարենը խոստանում են, որ մինչեւ 2050 թվականը փողոցում, ինչը մարդիկ անելիք չունեն, մարդիկ բանուգործ չունեն, մարդիկ պիտի աշխատեն, որ կարողանան իրենց կենսական կարիքները հոգալ, պահանջները, իրենց կյանքը։ Հիմա մարդիկ այդ հնարավորությունը տվել են, ասում են՝ եկեք, մենք ձեզ տվել ենք, աթոռը տվել ենք, հնարավորությունը տվել ենք, իշխանության լծակները տվել ենք, արեք այդ բարը։ Ժողովուրդը տվել է այդ լծակները, բայց նրան ականջալուր, փաստորեն ականջալուր չեն լինում, նրա խնդիրները չեն լսում փոխարենը, բայց լավ է ապրում իշխանությունը բավականին բարեկեցիկ վիճակում։ Համոզված են նաև, որ դրա մեղավորը կառավարությունն է, դրա մեղավորը Նիկոլ Փաշինյանը չէ, դրա մեղավորը թիմն է։ Ժողովուրդը այդպես է հավատացած։ Այդ իսկ պատճառով Նիկոլ Փաշինյանը դեռ չի կոչվում։ Հիմա Տիկին Սամսոնյան, թիմն է մեղավոր, Նիկոլ Փաշինյանն է մեղավոր, այսինքն ես նորից եմ ուզում մեջ բերել իմ նախորդ միտքը, որ կառավարության կաբինետի պատասխանատուն Նիկոլ Փաշինյանն էր։ Ես էլ եմ այդ ձեր թիմից նրանք ունեին նախարար, հա, Արտակ Զեյնալյանին, իդեմս Արտակ Զեյնալյանի, ով բավականին այսպես հանրապետություն կուսակցության ներկայացուցիչ, այո, շատ լավ գիտեմ, եւ մենք շատ լավ նաեւ գիտենք, որ նրան հանրությունը իսկապես վստահում էր, նրա հետ իսկապես հույսեր էին կապում, որ կառողջանա, այսպես վեթինգի, հա, կենթարկվի արդարադատության ոլորտը եւ այլն եւ այլն, բայց մենք տեսանք ինչ եղավ արդյունքում, այսինքն ինչու՞ն է խնդիրը։ Այս դեպքում էլ ասում են կադրեր չունեն։ Կադրեր չունեիք, փաստորեն, բայց ունեիք կադրեր ժամանակին, իսկ ինչու հրաժարվեցիք այդ կադրերից։ Եվ հիմա էլ փաստորեն նույն Լուսավոր Հայաստանը ինչ է ստացվում։ Դուք առանձին միայն պահանջում եք նախարարների հրաժարականներ, բայց չեք պահանջել եք։ Հիմա օրակարգում չէ Արայիկ Հարությունյանի հրաժարականի հարցը։ Գործընթացը որպես այդպիսին ընթացակարգերով ավարտվեց, բայց դա չի նշանակում, որ Արայիկ Հարությունյանը դրանից դարձավ ավելի լավ նախարար, հասկանում եք։ Բայց ձեր հրաժարականի պահանջը օրակարգում է։ Իհարկե, հրաժարականի պահանջը օրակարգում է, բայց ընթացակարգ չկա նորից այդ պահանջը հանդնել եւ ասել հարգելի մասը։ Տիկին Սամսոնյան, չունեք մտավախություն, որ արդեն հանրային ընկալումը այսպեսին պիտի լինի, որ Լուսավոր Հայաստանը ուղղակի այսպես զուտ պոպուլիզմով է զբաղվում եւ այս հրաժարականի պահանջները, ձեր ընդդիմադիր փաստորեն կեցվածքը, մոտեցումները ավելի շատ իմիտացիոն բնույթ են կրում, քան բովանդակային։ Չունեք այդպեսի մտավախություն։ Ոչ, մենք չունենք մտավախություն, որովհետեւ մեր բոլոր գործողությունները, որը մինչեւ այսօր մենք արել ենք, դրանք եղել են հստակ փաստարկված եւ չեն կրել որևէ պոպուլիզմի տարեր, նորից եմ ասում։ Որքան էլ որ ասեն Արայիկ Հարությունյանի հարցապնդման, հա, պահանջը, անվստահություն դնելու հարցը դա պոպուլիստական էր, դա պոպուլիստական չէր։ Դա պոպուլիստական չէ առնվազն այն շահառու խմբերի համար, այն մարդկանց համար, ովքեր տեսնում են, թե կրթության համակարգում ինչ է կատարվում։ Անի Սամսոնյան անհատին, Անի Սամսոնյան անհատին հասարակությունը կարողանում է, հա, գնահատել, արժևորել, հա, ձեր աշխատանքը, որ դուք իսկապես
եւ իրականում էլ այո դուք աչքի եք ընկնում եւ ընդդիմադիր ելույթներով եւ ընդդիմադիր պահանջներով այո մենք ճշմարտությունը երբեւե չենք շրջանցում եւ չենք շրջանցելու բայց թիմի առումով ձեր թիմում էլ փաստորեն խնդիրներ կան Տիկին Սամսոնյան այն առումով որ տեսեք թիմում դուք փաստորեն պայքարում եք արտավոր երևույթների դեմ պայքարում եք հա կառավարության սխալների բաստողումների ձախողումների դեմ բայց այսպես առավել լոկալ պայքարի ժանրի մեջ է այդ ամենը տեղավորվում եւ ոչ այսպես առանցքային եւ բովանդակային պայքարի դաշտ ի վերջո չի տեղափոխվում Լուսավոր Հայաստանի այսպես ասած պայքարը իշխանության դեմ ես ուզում եմ հասկանալ մինչեւ այսօր մեր պայքարը մեր դժգոհության ձայնը հա ինչու մենք բարձրացրել ենք ազգային ժողովում ինչ որ հարցերի մասին որ խոսել ենք որտեղ է եղել այդտեղ հա ոչ բովանդակ պայքար իդեպ դրա մասին արդյոք համանդրական դատարան դիմելը երկրում իրավական համակարգի պաշտպանությունը բայց համանդրական փոփոխությունների ճանապարհին Տիկին Սամսոնյան Լուսավոր Հայաստանը փաստորեն ձեռնպահ մնաց եւ գիտեք որ գործընթացը փաստորեն վիժեցվեց համանդրական դատարան մենք դիմել ենք համանդրական դատարան մեր դիմումը այնտեղ է որը պիտի վարույթ ընդունի եւ իսկ այդ համանդրական դատարանը Իս համանրդական փոփոխությունների ճանապարհին երբ Ռոբերտ Քոչարյանի խնդիրներ հա առանցքում այդ ժամանակ ինչու Լուսավոր Հայաստանը եղել է հետևյալ բանը այն պահին երբ ազգային ժողովում քննարկում էին համանրդական բարեփոխումները հենց նույն պահին համանրդական դատարանում ժողովը նիստ է հրավիրվում եւ որոշում է որ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գործը որը մեզ համար միշտ եղել է իրավական բայց հանրության համար դա քաղաքական երանգներ ունի այդ գործը իրենք սեպտեմբերից հրատապկերպով տեղափոխեցին հուլիս ամսին եւ դա մեզ համար առնվազն տարօրինակ էր եւ որպեսզի մեր նպատակը թե ինչու ենք մենք դիմում համանրդական դատարան հա այն նպատակը որը պիտի հասներ մարդկանց քաղաքացիներին որպեսզի այդ նպատակը չխեղաթյուրվեր մենք որոշեցինք որ կդիմենք դրա ավելի ուշ Երբ գործը կքննվի համանրդական դատարանում, բայց մենք Քոչարյանի անձի դեմ եւ մեր երամսյա ժամկետից մենք չուշացանք, մենք դիմեցինք համանրդական դատարան։ Տիկին Սամսոնյան, Ռոբերտ Քոչարյան անձի դեմ ինչպեսին է ձեր մտածումը եւ առհասարակ երկրորդ նախագահի հետ կապված, հա, ընդհանրապես ինչպեսին է վերաբերմունքը Լուսավոր Հայաստանի անի եւ Հայաստանը նոր սերնդի ուժը, մաքուր ուժը եւ որովե կիսելու բան չունի նախկին նախագահ եւ նախկին առաջնորդների հետ։ Ինչ վերաբերում է որպես անձ, եթե ինձ եք հարցնում, ես չեմ ատում ոչ Լևոն Տեր-Պետրոսյանին, ես չեմ ատում ոչ Ռոբերտ Քոչարյանին, ես չեմ ատում Սերժ Սարգսյանին, ես չեմ ատում Նիկոլ Փաշինյանին։ Ես որևէ մեկին չեմ ատում։ Ես ուղղակի ուզում եմ ունենալ երկիր, ուզում եմ ունենալ պետություն եւ ուզում եմ ունենալ այնպիսի իշխանություն, որը իր հետագա պլանները, երկրի զարգացման ամբողջը, հա, ռազմավարությունը կկառուցի ոչ ատելության վրա, այլ այդ բոլորի սխալների գնահատման, ազդեցությունների գնահատման եւ այդ սխալները երբեւե չկրկնելու։ Ուզում եք ասել, որ բայց ես տեսնում եմ, որ մենք գնում ենք հակառակ ճանապարհով, հա, որովհետեւ այսօր Նիկոլ Փաշինյանը հարմարվել է այն համակարգին, որը իր վրա կրում էր Սերժ Սարգսյանը, որպես սուպեր վարչապետ։ Այսօր Նիկոլ Փաշինյանը ստեղծում է իր համանդրական դատարանը, ինչպես ժամանակին ստեղծեց Սերժ Սարգսյանը։ Իսկ դուք ինչ եք անում այդ ճանապարհին, Տիկին Սամսոնյան։ Մենք այս ճանապարհին փորձում ենք հանրությանը հասցնել այն, որ մենք գնում ենք ոչ այն ճանապարհով, որը հայտարարվել էր 2018 թվականին։ Դուք եք ուզում իվերջո հանրությանը փողոցանել, թե ինչու ենք գնում։ Ինչու ենք մենք այդպես, հա, այսօր նեղ արդարադատությունը նեղ անձնական շահերից ելնելով են երկրում իրականացնում։ Բարեփոխումները նեղ անձնական շահերից։ Հիմա ով է դրա պատասխանատուն Տիկին Սամսոնյան, ով է դրա մեղավորը։ Իհարկե երկրի գլխավոր որոշում կայացնողը երկրի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, բայց ժամանակ է պետք, որպեսզի մարդիկ հասկանան, որ այդ բոլոր որոշումների, հա, կայացնողը Նիկոլ Փաշինյանն է։ Այսինքն մինչև 2050 թվականը պետք է սպասել։ 2050 թվականը չէ, 2023 թվականին լինելու են ընտրություններ եւ մեր միակ ակնկալիքը, հա, այս իշխանությունից, որ իրենք շատ հանձնելու հանձնեն իշխանությունը։ Աթորը գահը 2023 թվականին Տիկին Սամսոնյան, եթե մինչ այդ ֆորս մաժորային դրամատրություններ չլինեն։ Մենք ոչինչ չենք բացառում քաղաքականության մեջ, բայց 2023 թվականին թե ով կգա իշխանության, դա մենք չենք որոշում։ Դա որևէ քաղաքական ուժ չի որոշում։
Դա որոշելու են մարդիկ, ովքեր կգնան ընտրական տեղամաս եւ կորոշեն, թե այս 5 տարվա ընթացքում ով ինչ էր ասում, ով ինչ էր անում, ով ինչ առաջարկեր ներկայացնում եւ արդյոք այն քաղաքական ուժերը, որոնք այս ընթացքում խոսում էին, արդյոք իրականում խոսում էին երկրի զարգացման խնդիրներից, արդյոք իրականում խոսում էին երկրի առջև ծառացած մարտահրավերներից, թե հետապնդում էին մինչ 2023 թվականը։ Բոլոր գնահատականները կտան քաղաքացիները եւ կընտրեն, կորոշեն ով կլինի իրենց իշխանությունը։ Բայց ակնկալիքը շատ մեծ է, որ ես նաեւ ասում եմ, ես չեմ համարում, որ ընտրական գործընթացների արդարության մակրության, հա, սկիզբը դրվեց 2018 թվականին, որովհետև 2018 թվականին իշխանությունը, իշխանության եկան հեղափոխական, հա, հեղափոխականները, հեղափոխական ուժը, եւ բնական է, որ մարդիկ պետք է հեղափոխական ուժին տային իրենց ձայնը։ Այստեղ իշխանություն հանձնելու կամ վերցնելու խնդիր չկար, իշխանությունը վաղուց արդեն հանձնված էր դրանից մի քանի ամիս առաջ։ Տարին է 2023 թվականը եւ այդ ընթացքում մենք կտեսնենք, արդյոք այս իշխանությունը ունի կամք հանգիստ թույլ տալու, որպեսզի իր տեղը գա այն իշխանությունը, որը կկարողանա իրականացնել իսկապես այն։ Ո՞ւմ եք տեսնում 23 թվականին Տիկին Սամսոնյան։ Իհարկե մենք, այսինքն յուրաքանչյուր քաղաքական ուժ տեսնում է իրեն եւ դա բնական է, բայց արդյոք այդ քաղաքական ուժը կարող է հասնել այն վիճակին կամ կարող է առաջարկել այն, ինչ ժողովրդի համար կլինի ընդունելին կամ ժողովուրդը դրան կվստահի, դա լրիվ այլ հարց է։ Տիկին Սամսոնյան, տեսեք, դուք 2023-ի հետ կապված փաստորեն ունեք մեծ ակնկալիքներ, որ կվերցնեք իշխանությունը կամ ձեզ այսպես հոժար կամքով կհանձնեն իշխանությունը եւ կհեռանան այսօրվա իշխանականները։ Ակնկալիքներ այդպեսին ունեք, այո, ես հասկացա, բայց խնդիրը տեսեք ինչումն է, դուք նույն ԿԳՄՍ նախարարի փաստորեն հրաժարականը պահանջելու ճանապարհին, այ դուք նաեւ նշեցիք այդ պիկետներ կազմակերպելու, հա, այդ փոքրիկ հավաքի հետ կապված, մենք տեսանք, որ իրականությունն այն էր, որ բավականին սակավաթիվ էին մարդիկ եւ կարելի ասել, որ չհավաքվեց, հա, ձեր երևի պատկերացրած մարդիկ թիվը, այսպես ասած, դուք չունեցաք այնպիսի համախոհներ, ովքեր կգային ձեր ետևից, ձեր այդ պիկետին կմասնակցեին եւ փաստորեն ձեր փողոցից այդ հանրային աջակցությունը փաստորեն ժողովրդից կստանայիք։ Հիմա ինչպես եք պատկերացնում, երբ այսօր ընդամենը տասնյակ, լավ, ենթադրենք 20-30 հոգի այդ օրը մասնակցում էին պիկետին, հիմա այդ ռեսուրսով, այդ պոտենցիալով ինչպես է պատկերացնում Լուսավոր Հայաստանը վերցնելու իշխանությունը, երբ մենք խոսում ենք, որ պիտի նորից այդ համաժողովրդական փաստորեն շարժման այդ ցասումը, ուժը մենք զգանք եւ համոզվենք, թե իրականում ժողովուրդը ում է ցանկանում տեսնել իշխանական աթոռին։ Նախ ես ակցիայով չէի գնահատի որևէ քաղաքական ուժի, հա, պոտենցիալը, բայց նաեւ չափի չէ, թե որքանով են, չափի չկարող է լինել, թե որքանով է լավ օրինակ կազմակերպված ակցիան։ Մենք որևէ խնդիր մեր առջև չէինք դրել, բերել 20,000, 30,000 կամ չգիտեմ 50,000 քաղաքացի։ Մենք ասել էինք, որ կա այդ հնարավորությունը, եւ նաեւ պետք է հաշվի առնենք տեխնիկական խնդիրները, որ դա աշխատանքային ժամ էր եւ շատերին հարմար չէր, եւ նաեւ այն մյուս խնդիրը, որի մասին ես խոսեցի, դա պարզապես մարդիկ ուզում են, որ մեզ տվել են, հա, ներկայացուցիչ ուղարկել են ազգային ժողով, ունեն իշխանություն, ուզում են, որ այդ խնդիրները գոնե այդ պայքարն է Տիկին Սամսոնյան ձեր համախոհների համար նաեւ, ճիշտ է, այսինքն դուք հանրային պահանջը, այդ նույն հանրային դժգոհության ալիքը դուք ստանում եք նաև ձեր համախոհներից, ձեր ընտրողներից, ձեզ վստահող, ճիշտ եմ ասում։ Այո, եւ մենք խոսել էինք նաեւ վախի մթնոլորտի մասին։ Ինչու նրանք չեկան, ինչու չներկայացան։ Մենք խոսում ենք վախի մթնոլորտի մասին։ Ումից են վախենում։ Եթե դուք հիմա գնաք շրջեք դպրոցներում, հարցը փորձ անեք, շատերը կասեն, որ մենք դժգոհ ենք նախարարից, բայց դուք չեք տեսնի մեկին, ով կարող է գալ այդտեղ, կանգնել եւ ասել, այո, ես դժգոհ եմ նախարարից։ Վախենում են, որ կկորցնեն իրենց աշխատանքը, հա, Տիկին Սամսոնյան, եւ դա է պատճառը, որ եւ վախի մթնոլորտը ավելի սաստիկ է, քան նախկինում։ Եթե դուք հիշում եք հարցապնդման օրը, Արայիկ Հարությունյանը սևեռվել էր մեր այդ նկատառումներին, որ կա վախի մթնոլորտ, եւ փորձում էր հնարավորինս բոլոր միջոցներով արթարանալ։ Եվ դա վկայում է մի բանի մասին, որ այդ մթնոլորտը կար, դե նախկինների օրը ասում էին, կար վախի մթնոլորտ, գալիս էին վերացնելու, հանելու այդ վախերը,
վերացնելու այդ վախերը, փոխելու հինը, բերելու նորը, փաստորեն ինչ է ստացվում։ Մի քանի օրոպե առաջ նշեցի, չէ, որ Նիկոլ Փաշինյանը եկել է նստել է Սերժ Սարգսյանի համակարգի վրա եւ շատ լավ է իրեն զգում։ Այդ համակարգի էությունը եւ Լուսավոր Հայաստանն էլ, այդ համակարգի Լուսավոր Հայաստանն էլ կարծես թե այդ համակարգի էություններից մեկը նաևն է, որ մարդիկ պարզապես վախենում էին խոսել։ Հիմա դա շարունակվում է, եթե մեկը պիտի ասի, որ վախի մտնոլորտ չկա, ապա իմացեք, որ դա սուտ է։ Եթե մեկը պիտի ասի, որ այսօր քաղաքական ուժերը, որոնք գնում են մարզեր, որպեսզի զարգացնեն իրենց ստորաբաժանումները, եւ նախկինի պես իրենց չեն հետևում, ավելի վատ են հետևում։ Ազգային անվտանգության աշխատակիցները, ձեզ հետևում է ԱԱԾ-ն, Լուսավոր Հայաստանի հետաքրքրվում, տվյալ համայնքի ղեկավարն է հետաքրքրվում, բոլորով սկսում են հետաքրքրվել։ Ձեզ հետևում է Լուսավոր Հայաստանին, ԱԱԾ-ն հետևում է։ Իհարկե։ Մարզային ձեր հյուրասենյակների աշխատանքների Եվ մենք խոսել ենք դրա մասին։ Ես խոսելուց հետո մարդկանց հետ ունենում ենք հանդիպումներ, հետո փորձում են այդ մարդկանց հետ ունենալ հանդիպումներ։ ԱԱԾ-ականները, ԱԱԾ-ականները տարբեր մարդիկ չեմ կարող հատկապես նշել, տարբեր մարդիկ, բայց ունենալ այն թեմայով, թե ինչ հանդիպում էր Լուսավոր Հայաստանի հետ։ Սա կար Սերժ Սարգսյանը, այսինքն վախենում են Լուսավոր Հայաստանից։ Ես չգիտեմ, վախենում են Լուսավոր Հայաստանից, թե դա այդպես հրահանգ է իջեցված, որ ցանկացած քաղաքական ուժ մտնի տվյալ մարզ, պիտի Վախենում են Լուսավորը ճանապարհը եւ իրականությունը փաստորեն կարող է ջրի երես հանել։ Եթե վախենում են, դա իհարկե բարձրացնում է մեր գնահատականը։ Ես կարծում եմ։ Իսկ ումից է վախենում Լուսավորը։ Մենք ոչ մեկից չենք վախենում։ Եվ դա կաշկանդվում կամ առավել զգուշավորություն ցուցաբերում, այսպես ասեմ։ Մենք այդ առումով շատ անխոցելի ենք եւ դա է բարգացնում իշխանությունը, որովհետեւ մեզ չի կարողանում ոչ մի բանով սպառնալ։ Նույնիսկ անձնական կյանքով չի կարողանում սպառնալ։ Բայց ժամանակին Նիկոլ Փաշինյանն ասաց, որ կհետաքրքրվի, չէ՞, բոլորով նաեւ ձեզ էր ակնարկում, որ նույն Լուսավորով էլ, ժամանակին երբ Լուսավոր Հայաստանով էլ կսկսի փաստորեն հետաքրքրվել եւ ինչ իմանաս, թե ինչ էր կարող է նաեւ այդ ճանապարհին ջրի երես։ Կա այդպիսի մտավախություն։ Լուսավոր Հայաստանը եզակի մաքուր քաղաքական ուժերից է, որը կարող է անկաշկանդ խոսել իշխանության դեմ, եւ դա է նաեւ պատճառը, որ իշխանությունը չունի գործիքներ մեր դեմ պայքարելու, եւ դա է պատճառը, որ մեր դեմ, հա, մեր բովանդակային խոսքին, մեր հակափաստարկներին, մեր քննադատությանը միայն սահմանափակում են վիրավորան կատելություն գեներացնելով։ Դա է պատճառը, այլ որևէ պայքարի դաշտ այստեղ չկա։ Մենք անհարմար ընդդիմադիր քաղաքական ուժ ենք Նիկոլ Փաշինյանի համար, եւ դա է պատճառը, որ ցանկալի կլիներ, որ մենք չլինեինք խորհրդարանում։ Այսինքն Նիկոլ ցանկալի կլիներ, որ այնպիսի ուժեր լինեին խորհրդարանում։ Ստացվում է Նիկոլ Փաշինյանը, որի դեմ պարոն Փաշինյանը կարող էր խոսել թալանչի, կոռումպացված, չգիտեմ, հանցագործ այդ ռետորաբանությամբ։ Մեր դեմ այդպես չի կարողանում խոսել։ Տիկին Սամսոնյան, բոլոր դեպքերում տեսեք, դուք ասացիք, որ Լուսավորին փաստորեն հետևում են, ուշադիր են ձեր քաղաքական թիմի գործունեությանը, անհանգստացած են մարզերում, ինչ աշխատանքներ եք ծավալում եւ այլն, որովհետեւ դուք կարող եք այո շատ մութ կողմեր լուսավորել, որովհետեւ Լուսավորը քաջատեղյակ է, բավականին ակտիվ քաղաքական գործընթացների նաեւ տաբուներին է լավ տիրապետում, դուք գիտեք, թե ձեր թիմի շուրջ ինչպիսի տեսակետ կա ձևավորված։ Ինչպիսի տեսակետ կա ձևավորված։ Կարծում եմ, դուք որպես ակտիվ ազգային ժողովի պատգամավոր եւ հանրային գործիչ մամուլի հրապարակումներին վստահ եմ հետեւում եք եւ գիտեք, թե նաեւ Լուսավոր Հայաստանին ում հետ են կապում, որ քաղաքական ֆիգուրի հետ են փորձում ասոցացնել։ Քանի որ մեզ մոտ լրատվամիջոցները շատ բևեռացված են, իսկ Լուսավոր Հայաստանը չունի անձնական լրատվամիջոց։ Ինչու չունի։ Հետևաբար մամուլի հրապարակումները նույնպես բևեռացված են։ Փաստորեն բոլորն ու դուք չունեք։ Մի խումբ հրապարակումներ, մի խումբ հրապարակումներ ձևավորվում են իշխանության խմբագրություններում, մի խումբ հրապարակումները ձևավորվում են նախկին իշխանության խմբագրություններում։ Եվ քանի որ ներկայի եւ նախկինի միջև այդ շահերը համադրվում են այդ առումով, որ ո՞րն է այդ շահը։ Մենք իշխանության համար անհարմար ընդդիմադիր ուժ ենք, իսկ նախկին իշխանությունը պետք է լինի գա խորհրդարան, մտնի խորհրդարան։ Բայց ներկայացեք, որ ամենահարմար քաղաքական ընդդիմադիր ուժն է Տիկին Սամսոնյանը։ Այդ տեսակետը գեներալ
ներկայացվում այս երկու քաղաքական խմբագրություններում։ Կան իհարկե նաև օբյեկտիվ հրապարակումներ, ես խտրականություն չեմ սիրում դնել մամուլի միջև, բայց ինչու՞ չունեք դուք սեփական լրատվամիջոց, չկան համապատասխան ֆինանսներ, ռեսուրսներ, քանի որ այդ մասին խոսք գնաց, նման ցանկություն չունեք դուք էլ ունենալու ձեր սեփական։ Ցանկություն իհարկե բոլոր քաղաքական ուժերն են, այդ թվում նաև մենք կարող ենք ունենալ, որպեսզի լինի որևէ լրատվամիջոց, բայց երբևէ այդ ուղղությամբ հստակ այդպիսի ծրագրեր չենք մշակել եւ չենք մտածել, բայց դրա փոխարեն բոլոր լրատվամիջոցների հետ շփվել ենք անկաշկանդ, որևէ լրատվամիջոցի սև ու սպիտակ չեն կարել, քտրականություն չենք դրել։ Համաձայն եմ այդ հարցում, Լուսավոր Հայաստանը։ Այո, այսինքն այս առումով մենք հնարավորինս համագործակցող ենք եղել։ Բայց իշխանությունների հետ չեք համագործակցում գուլիսներից այն կողմ։ Մամուլի հետ համագործակցում եք, իշխանությունների հետ ոչ։ Մենք մամուլի հետ համագործակցում ենք շատ հրապարակային եւ իշխանության հետ ինչ խոսում ենք ազգային ժողովի նիստերի դալիճից։ Իսկ ազգային ժողովի նիստերի դալիճից դուրս ինչ է խոսում Լուսավոր Հայաստանը եւ Իմքայլը եւ Նիկոլ Փաշինյանը, վարչապետ Փաշինյանի հետ խոսակցություններ չեն լինում Լուսավոր Հայաստանի ներկայացուցիչների միջև։ Լուսավոր Հայաստանի ներկայացուցիչները կարող են տարբեր հարցերի շուրջ իշխանության ներկայացուցիչների հետ շփվել, տարբեր հարցերի շուրջ, բայց եթե կա որևէ քաղաքական օրակարգ, հա, այնինչ դուք նկատի ունեք, մենք չենք ծրագրել եւ չենք ունեցել երբեւե այնպիսի քաղաքական օրակարգ, որը չի եղել հրապարակային, եւ դա է նաեւ մեր անխոցելիությունը։ Տիկին Սամսոնյան, տեսեք խնդիրը ինչու՞ է կանում։ Դուք փաստորեն, ես ասացի հարցը սկիզբ մնաց, ասացիք, որ ԱԱԾ-ն հետևում է ձեզ ուշադիր է եւալեն, այսինքն իշխանությունը պայքարում է Լուսավոր Հայաստանի դեմ, փաստորեն ունենալով երևի ինչ-ինչ վախեր այս դեպքում, բայց Լուսավոր Հայաստանը փաստորեն առավել այսպես բովանդակային եւ առավել լուրջ պայքար չի տանում եւ կոնկրետ պահանջ չի ներկայացնում, օրինակ դուք չեք պահանջում նույն Նիկոլ Փաշինյանի փաստորեն հրաժարականի հարցը եւ այստեղ մենք այսօր չենք դնում կլասիկ լուսավորները եւ բարգավաճականները այստեղ խաչմերուկները միանգամից չենք պահանջում Նիկոլ Փաշինյանի հրաժարականը կամ չենք միանում այլ քաղաքական ուժերի օրակարգին, դա չի նշանակում այն բովանդակային։ Ես նորից եմ ասում, երկու տարվա մեր կատարած աշխատանքը վերցրեք եւ նայեք, դրանից ավելի բովանդակային աշխատանք դուք չեք տեսնի որևէ քաղաքական ուժի։ Ինչ խնդիր է լուծվել այդ բովանդակային աշխատանքի արդյունքում, Տիկին Սամսոնյան, կարող եք օրինակ 1-2 խնդիր այսպես օրինակ մեջ վերել եւ ասել, որ լուծել եք այս խնդիրները եւ դա եղել է ձեր միահամուր այսպես աշխատանքի։ Պարլամենտական աշխատանքը շատ բազմաֆունկցիոնալ աշխատանք է եւ падգամավորի գործառույթներն են շատ բազմաֆունկցիոնալ։ Եղել են, որ լուծվել են շատ քաղաքացիների խնդիրներ, եղել են, որ մենք ներդրումն ենք ունեցել շատ նախագծերի առաջարկներում, եղել են շատ հարցերի քննարկումներ, որտեղ մենք փորձել ենք հանրությանը հասցնել այն տեսակետը։ Դրանք պատգամավորի այսպես խնդիր գործունեության կոնկրետ, ահա։ Այո, դա մենք կատարում ենք քաղաքական աշխատանք։ Եվ եթե մի օր որոշենք, որ մեր օրակարգ, եթե մի օր որոշենք, որ մենք ունենք օրակարգ փողոց դուրս գալու Նիկոլ Փաշինյանի հրաժարականով, մենք դա կանենք։ Բայց եթե կան քաղաքական ուժեր, որոնք հիմա ունեն այդ օրակարգը, մենք խորհրդարանական ուժ ենք, նորից եմ ասում, մենք չենք նստում, նստած չենք եւ չենք նայում, թե ով է քաղաքական օրակարգ գեներացնում, որ գնանք միանանք նրան։ Նաեւ այդ ուժերին հարց տվեք, որոնք պահանջում էին Արայիկ Հարությունյանը, այդ ուժերը եւս չէ՞ պահանջում են Արայիկա։ Ինչու այդ ուժերը օրինակ չմիացան Լուսավոր Հայաստանի հարցապնդմանը այդ օրը փողոցում, ինչու այդ ուժերին այդ հարցը չեք տալիս։ Ինչու պիտի Լուսավոր Հայաստանը ինչ որ մեկին միշտ միանա։ Մենք ասել ենք եւ շարունակում ենք բարձունքում է Լուսավոր Հայաստանը։ Բարձունքի հարց չէ, մենք ունենք քաղաքական ողնաշար, մենք ունենք քաղաքական օրակարգ, մենք ունենք սկզբունքներ։ Մյուսները անողնաշար են, Տիկին Սամսոնյան։ Չէ, այստեղ անողնաշարի ու ողնաշարի հարցը չէ։ Հա, դե չակերտավոր, ես տարբեր ողնաշար ունեց, հա, տարբեր սկզբունքների վրա կառուցված քաղաքական ուժեր կան։ Հիմա մենք այլ սկզբունքների վրա կառուցված քաղաքական ուժ ենք, մենք մեր որոշումները այլ, հա, սկզբունքներով ենք առաջնորդվում, այլ արժե համակարգով ենք առաջնորդվում, այլ օրակարգեր ենք միմյանց համադրում, այլ կանխատեսումներ ենք միգուցե։ Դե տեսեք, օրինակ նույն ինչու՞ պետք է բոլորը նույնը բանը։ Տեսեք, նրանք ասում են, որ մենք կոնկրետ պահանջում ենք Նիկոլ Փաշինյանի եւ այս կառավարության հրաժարականը, որովհետեւ 18-ից հետո թիմը ձախողել է, կադրային սով է, բազում խնդիրներ, արտաքին ներքին քաղաքական լուրջ խնդիրներ ունենք փաստորեն կուտակված եւ այդ բոլոր խնդիրների լուսման ճանաչում, բայց միայն այդ ժամանակ այդ մարտիկ նաեւ
կիսում են մեր այն տեսակետը, որ պետք է լինի դրա համար համաժողովրդական պահանջ։ Եվ այսքանով եկեք այս հարցերը փորձում է, փորձարկման փուլում է երեակը, դիկին Սամսոնյան։ Բոլոր հարցերին պատասխանեցի այս։ Չէ, ինձ համար հետաքրքիր է, երեակը, այսինքն հիմա փորձարկումների շրջան է սկսել փաստորեն։ Քաղաքական պատմության մեջ երեակներ են եղել, քարիակներ են եղել, եկել են, խոսել են։ Իդեպ Խաչիկ Ասորյանն էլ փաստորեն միասնական Հայաստան քաղաքական գործընթացները ես արտասովոր ձեր հրավիրում նա իդեպ ազատության հրապարակ պայքարել հրապարակ պայքարելու ես ինքն ներեք ես քաղաքական գործընթացների մեջ նա հայտնի է այսպես մարդկանց վարելու կոչեր անելով եւ պատժելու կախելու վարելու բնական կոչերը քրեականացված են այնպես որ թող զգուշ լինեն մարդիկ իրենց կոչերը Տիկին Սամսոնյան, լավ, ինչ եք կարծում, որն է լինելու վաղվա տեսլականը քաղաքական առհասարակորակարգում եւ ձեր կարծիքով ինչ է սպասվում առաջիկայում, ինչպիսի վերադասավորումներ են լինելու ի վերջո այս քաղաքական ամբողջ ներկապնակում։ Որն է լինելու հաջորդ։ Կանխատեսումներ անել վերադասավորումների պահով դեռ շուտ է, որովհետև նորից եմ ասում, քաղաքական բոլոր վերադասավորումները հիմնականում բյուրեղանում են ընտրություններից առաջ։ Եվ դեռևս նման ինչ-որ վերլուծություններ, կանխատեսումներ անեմ, շուտ է, որտեղ կարող է միգուցե առաջանան նոր քաղաքական ուժեր, կարող է քաղաքական ուժեր դուրս գան քաղաքական process-ից, ոչինչ չի բացառում, հա, մենք սովորել ենք արդեն, որ այդ քաղաքական գործընթացները շատ արագ են զարգանում Հայաստանում, եւ բնականաբար կանխատեսումները այս պահին այդքան էլ ոչ միայն էական չեն, այլ հրատապ չեն։ Այս պահին մենք ունենք դեռ խնդիր եւ դա այդ խնդիրը օրինակ համավարակի հաղթահարումն է։ Մենք մեր ստեղծել ենք, ձևավորել ենք օրինակ քննի չանձնաժողով եւ մեր արչեվ կա մեծ շատ դժվար առաքելություն կարողանալ համավարակի ընթացքում, այս ամիսների ընթացքում կատարված կառավարության կողմից իրականացված ամբողջ աշխատանքը գնահատել։ Դուք հասկանում եք, դա ինչ լայնածավալ աշխատանք է, բայց մենք դա անելու ենք, որպեսզի հասկանանք, թե որտեղ է սխալվել կառավարությունը եւ ունենանք մի այնպիսի փաստաթուղթ, որը հետագայում կարող բոլոր իրավիճակներում մեզ անհրաժեշտ լինի։ Մենք ունենք արտաքին քաղաքական, մենք ունենք արտաքին քաղաքական, մենք նաև դրան կգանք, այո, համաձայն եմ եւ լուրջ մարտահրավերների առաջ են կանգնած, այսինքն մենք մտածելու լուրջ խնդիրներ ունենք եւ քննարկում ենք հարցեր, որոնք իմ կարծիքով նորից եմ կրկնում, ամենայն հարգանքով քաղաքական ուժերի նկատմամբ դա իրենց ընտրության հարցն է, իդեպ Վանեցյանիներ չեք վստահում, Տիկին Սամսոնյան, ով փաստորեն իշխանության ներսում էր, եկավ, պաշտոն ստացավ, կոչումներ ստացավ, գնաց, բայց ամեն դեպքում նա ձեզ հետ միասին էր ամենասկզբում, հա, այսպես ասեմ, ճանապարհ էիք նրա հետ էլ որոշակիորեն անցել, չեք վստահում նաև հայերենի կուսակցությանը որևէ առումով չունեք, որևէ ընդհանրություններ, չնայած Վանեցյան իրականում նրան եւ նրա շանսերը կարծես թե այդքան էլ հուսալի չեն։ Նախայն որ պարոն, ես մեկ անգամ նշել եմ եւ պետք է նորից նշեմ, նախայն որ պարոն Վանեցյանի վարկանիշը դա Նիկոլ Փաշինյանի վարկանիշն էր, դա բոլորին պարզ է, բայց մենք վստահության որևէ քաղաքական ուժի նկատմամբ վստահության կամ անվստահության խնդիր չենք տեսնում, դա ժողովրդի քաղաքացիների հարցն է եւ այդ նոր ստեղծված կուսակցությունը նախ պետք է հաջորդ ընտրությունների փուլը, այդ փորձառության փուլը անցնի, հասկանալու համար, թե որքան ընտրազանգված կա, արդյոք մարդիկ իրենց վստահում են, թե ոչ։ Այսինքն նման հարցեր կան։ Ես այս հարցը էլի եմ հնչեցրել մեր տաղավարում Տիկին Սամսոնյան, ինչ է կարծում, գաղափարը թե ֆինանսներն են հաղթելու այս խոշոր մեծ պայքարում քաղաքական, որովհետև մենք գիտենք, որ ֆինանսական ռեսուրսները եւս իրենց լրջագույն դերակատարություն ունեն եւ ես ասում եմ, որ կհաղթի ծրագիրը եւ ողջամտությունը։ Օրինակ լուսավորը ունի այն ծրագիրը, որով որ 23-ի համար ունի աղորժակներ իշխանություն վերցնելու։ Մենք ունացել ենք ծրագիր 2018-ի համար, կունենանք նաև ավելի լավ մշակված ծրագիր։ Այս իշխանությունն ուներ ծրագիր, որ եկավ իշխանության։ Այո, ուներ ծրագիր։ Որն է այդ ծրագիրը։ Ծրագիրը արտացոլված է օրինակ կառավարության ծրագրում, իրենց ծրագիրը ասում են, թե արտացոլված է Հայաստանի Հանրապետության բյուջեում, բայց հարցն այն է, արդյոք այդ կառավարությունը կարողանում է այդ ծրագիրը իրականացնել, թե ոչ։ Դա բարի ցանկությունների ծրագիր է, որը նաև պետք է ունենա որոշակի ճանապարհային քարտեզ։ Եվ այս ծրագիրը դեռ չի իրականացված, երկու տարվա օրինակ, եթե տարեկան կտրվածքով վերցնեն կառավարության ծրագրերի առումով, եղել են ձևական, հա, փոփոխություններ, բայց չեն եղել բովանդակային փոփոխություններ, նոր համանդրական։ Եթե կառավարության ծրագրի մեջ գրված է, որ մենք բարեփոխելու ենք դատական համակարգը,
Եթե դուք նայեք երկու տարվա պատմությունը, կտեսնեք, որ եղել են քննարկումներ դատական համակարգի բարեփոխման վերաբերյալ։ Ընդունվել է նախագիծ, սահմանադրական դատարանի բարեփոխումների նախագիծ է եղել, բայց այդ ամեն ինչը եղել է ձևական, այսինքն բովանդակային զրո փոփոխություն դատական համակարգում։ Տեսեք, օրինակ, դուք նրանց եք մատնանշում, որ նրանք բովանդակային առումով փաստորեն որևէ ցուցանիշ աճ չեն կարողացել արձանագրել։ Իմ քայլական Ռուբեն Ռուբինյանը երեկ Ազատություն ռադիոկայանի հետ ունեցած զրույցում հայտարարեց, որ ինքը կերազեր այնպիսի մի ընդդիմադիր ուժի մասին, որի ասասների տակ կլիներ բովանդակություն։ Սա, կարծում եմ, վերաբերում է բոլոր ընդդիմադիրներին, փաստորեն ինչ է նշանակում, իշխանության ներկայացուցիչը հայտարարում է, որ ընդդիմադիր ուժերի ասասների, հայտարարությունների, դժգոհությունների այդ համատեքստում բովանդակություն չկա, բացակայ բովանդակություն է։ Հասկանում եք, իշխանությունը չի գեներացնում բովանդակություն, ձևի մեջ չի դնում բովանդակություն, բնականաբար այդ քննարկումների հակափաստարկների ամբողջությունը նրան կթվա նաև անբովանդակ, որտեղ իր արածի մեջ չկա բովանդակություն։ Դա շատ պարզ մտածելակերպ է։ Դե նրանք էլ փաստորեն ընդդիմադիր ուժերին են փաստորեն ձեռնոցն ետում, որ փաստում է այն մասին, որ պարզապես իրենք են այնքան երևի թե անբովանդակ աշխատում, որ դաշտում չկա բովանդակ քննադատություն, բայց դաշտում կա բովանդակ քննադատություն։ Պարզապես իշխանությունը ունի նպատակ, հա, ի՞նչ նպատակ, որպեսզի լրացնի այդ բովանդակ, այդ բովանդակ քննարկումները ներքաշվում են, հա, անձնական վիրավորանքի դաշտ, ատելության դաշտ, եւ այդ ամեն ինչը նսեմացնում է այդ քննարկումները։ Այս իշխանությունը գիտի, հա, նախկինների պես քննադատության համար, չգիտեմ, միգուցե ֆիզիկական բռնության են ենթարկվում կամ մարդիկ ունեին այդ վակը, հիմա դրա կարիքը չկա։ Հիմա քո արժանապատվությունը եւ քո, հա, չգիտեմ, պատիվը կարող են նսեմացնել Facebook-ում եւ այդքանով դու կարող ես լռել։ Մենք կգանք նաեւ դրան, որովհետեւ ես ձեր Facebook-յան վերջին հայտարարությունը շատ լավ ուսումնասիրել եմ, որը բուրը նոր քննարկումների տեղի տվեց, բայց նոր դու քիչ առաջ ասացիք, որ Պաստոր Նիկոլ Փաշինյանը պաստորեն հակել է նախկին իշխանությունների կոստյումը, ճիշտ հասկացա, հա, ձեր պատասխանից, ասացիք, որ բոլոր ոլորտներում կարելի ասել, թե որ ունենք լուրջ ցախողումներ, բայց այսքանով հանդերձ դուք էլի չեք պահանջում, նույնիսկ այն մարդիկ, ովքեր պահանջում են, իրենք էլ գիտեն, որ պետք է համաժողովրդական պահանջ դրա համար։ Սրանով ամեն ինչ։ Իսկ Բարգավաճ Հայաստանը չկա այդպիսի մտավախություն, որ նա կարող է իրապես այդ համաժողովրդական շարժման այսպես քարշակի դերում ինքը կարող է լինել, եւ նա իսկապես կարող է ժողովրդին բազմահազարանոց այսպես հավաքել մեկտեղ եւ հրապարակային ժողովրդին։ Այդ դեպքում որ կարող են, թող փորձեն, նորից եմ ասում, նման դեպքում որևէ ես որևէ գնահատական քաղաքական որևէ ուժի չեմ ցանկանում տալ, որովհետեւ ցանկացած ուժ ինքն է չափում իր հնարավոր։ Այդ դեպքում որը կլինի կլասիկ լուսավոր Հայաստանի անելիքը քաղաքական արենայում, եթե հանկարծ համաժողովրդական շարժման այսպես առաջին ծիծեռնակները թողեցին բարգավաճականները, ինչ եք անելու դուք եւ այդ դեպքում առաջիկայում քաղաքական գործընթացների զարգացումներով նաեւ պայմանավորված կլինեն մեր անելիքները։ Լուսավոր Հայաստանը լինելու է հաջորդ խորհրդարանում, եւ լուսավոր Հայաստանը արդյոք կարողանալու է իրապես իր առջև դրված խնդիրները լուծել։ Լուսավոր Հայաստանը այսօր է լուծում Տիկին Սամսոնյան։ Լուսավոր Հայաստանը այսօր է լուծում իր առջև դրված բոլոր խնդիրները, եւ որպես քաղաքական ուժ այն նպատակը, որը մենք ունենք, լինել խորհրդարանում, լինել պարզապես խորհրդարանում, դա նպատակ չէ։ Լուսավոր Հայաստանը ունի եւ ուզում է հասնել Հայաստանի իսկապես բարեփոխումների օրակարգին, Հայաստանի զարգացմանը, Հայաստանի լուսավոր ապագային, դա է մեր նպատակը։ Մեր նպատակը դա խորհրդարանում լինելը չէ, կառավարությունում երկու նախարարով լինելը չէ, ավականիում 3 հոգով լինելը, դա նպատակ չէ, դա միջոց է։ Ամբողջ խնդիրը գիտեք որն է քաղաքական ուժերի, որ նպատակը ձևավորում է որևէ տեղում լինելու համար։ Տեղը դա միջոցն է։ Այսինքն դուք ինքնանպատակ ոչինչ չեք անում։ Իհարկե, տեղը դա միջոցն է, որով դու պիտի իրականացնես քո ծրագիրը։ Որն է քո նպատակը։ Քո նպատակը խորհրդարանում լինելն է, թե քո նպատակը Հայաստանը։ Խնդրում եմ լուսավորեք մարտահրավերներին։ Խնդրում եմ լուսավորեք, ով է իրական ընդդիմությունը։ Բարգավաճ Հայաստանը, ով Պաստորեն ժողովրդին հրավիրում է հանրահավաքի, միասին փողոցում Պաստորեն բարձրաձայնելու խնդիրներ, պահանջելու կառավարության, Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, թե լուսավոր Հայաստանը,
ով լինելով խորհրդարանական դիմություն պահանջում էր առանձին նախարարների եւ հիմա էլ Արայիկ Հարությունյանի հրաժարը, ով է իրական ընդդիմությունը։ Մեր քաղաքական պատմության դժբախտություններից մեկն այն է, որ մենք միշտ փորձել ենք գտնել ով է իրական ընդդիմություն, ով է կեղծ ընդդիմություն, եւ դա եղել է ցանկացած իշխանության հռետորաբանության մի մասը, որի ծուղակը ընկել են բոլորը, եւ որի ծուղակը ընկնում եք նաեւ դուք։ Մենք բոլորը նրանք, ովքեր հարց են տալի քաղաքական ուժերին, ով է իրական ընդդիմություն, ինչ է նշանակում, ով է իրական ընդդիմություն, բոլորը ունեն դժգոհություններ, բոլորը ունեն իրենց օրակարգերը, մեկը կարող է ասել, որ դժգոհում է ֆինանսների նախարարից, մեկը կարող է ասել, որ դժգոհում է առողջապահության նախարարից, այսինքն տարբեր քաղաքական ուժեր տարբեր խնդիրներ են բարձրացնում։ Իսկ ինչպես չի, որ այս դիլեմման, սա իշխանությանը ձեռնտու երկխոսություն է։ Իսկ հետագայում հնարավոր որը պարզվի, որ Լուսավոր Հայաստանն էլ ընկել էր օրինակ ԱԱԾ-ի եւ իշխանության թափքի այդ անիվիտակ, եւ այդ իսկ պատճառով մի քիչ էսպես ագրեսիան մի փոքր էսպես պարտված է Լուսավոր Հայաստանի, հատկապես քննադատության ալիքի առումով եմ ասում, որովհետեւ ամիսներ առաջ նույն Լուսավոր Հայաստանը բավականին էսպես կոշտացրել էր իր քննադատությունների թիրախը, Տիկին Սամսոնյան։ Ես իհարկե չեմ թերագնահատում իշխանության մեզ իր թափքի տակ թողելու կամ մեզ տրորելու ջանքերը, եւ այո, երկու տարվա ընթացքում մենք դա տեսանք բոլոր հնարավորություն, բայց նաեւ ես ուզում եմ մատնանշել, որ չնայած այդ բոլոր ջանքերին, Լուսավոր Հայաստանը այսօր դեռ կա եւ շարունակելու է զարգանալ եւ շարունակելու է մեծանալ և շարունակելու է քայլել իր նպատակը։ Գերադասվում մի փոքր ավելի երկար մտածել, բայց ծուղակը չընկնել։ Զգուշավոր է Լուսավոր Հայաստանը, թե չէ Լուսավորի։ Բնականաբար, որովհետև որպես քաղաքական ուժ մենք ունենք նաև պատասխանատվություն։ Մենք զգում ենք պատասխանատվություն, այսինքն եթե մենք մարդկանց պիտի բերենք փողոց, մենք դրա համար կրելու ենք պատասխանատվություն։ Լուսավոր Հայաստանը եղել է քելացի և շարունակում է քելացի մնալ։ Իսկ փողոց դուրս եկողների խելքի առումով անխելք են նրանք, որ փողոց են դուրս գալիս։ Փողոց դուրս գալու հետ կապված ես քելացիության որևէ քննիչ չեմ տեսնում, իմ խոսքը դրա մասին չէր, այո, որտեղ տարբեր քաղաքական ուժեր, նորից եմ ասում, տարբեր հաշվարկներ են անում։ Տիկին Սամսոնյան, իսկ համաձայն չեք, որ այդ քաղաքական ուժերի շատերը գուցե նաև այսպես անձնական խնդիրներ ունեն Նիկոլ Փաշինյանի հետ, հաշվի առնել։ Օրինակ ձեր կարծիքով կա նման տողատակ, կա այդպիսի ենթատեքստ, թե ոչ որպես քաղաքական գործ չի ես հարցնում։ Ես քաղաքականությամբ զբաղվում եմ, բայց դեռ չեմ համարում, որ կարող եմ քաղաքական գործ չի, հա, հավակնել, որտեպ դրա համար դեռ պիտի անցնեմ ճանապարհ, եւ երկրորդ, ես կարծում եմ, որ քաղաքականության մեջ անձնական մոտիվներով, դրդապատճառներով շարժվելը դա անազնվություն է եւ անբարոյականությունը հանրության նկատմամբ, որովհետեւ քաղաքականությունը դա մի տեղ չէ, որտեղ դու գալիս ես քո անձնական հաշիվները մաքրելու, քաղաքականությունը մի տեղ է, որ դու գալիս ես որևէ հա քո ներդրումը, քո օգուտ ունենալ այսինչ խնդիրը լուծելու, որը կարող է հանրության համար լինել հարօգուտ, որը կարող է ինչ որ բան ստեղծել, հա, ինչ որ բան կառուցել։ Եթե կան քաղաքական ուժեր կամ անձինք, ովքեր մտել են քաղաքականության մեջ անձնական հաշիվներ մաքրելու, նրանք շատ արագ քաղաքականության պատմությունից հեռանալու են, որովհետև մարդիկ դա տեսնում են եւ մարդիկ դա անցալում են, ով է շարժվում նեղ անձնական շահերով, ով է շարժվում իրապես հարային բարիք, հարային այսօրվա ձևավորված երիակից, ով փաստորեն փորձում է փողոցից սկսել համաժողովրդական շարժումը, ձեր կարծիքով այդ ուժերի մեջ կան այնպիսինները, ովքեր ընդհանրապես կարող են հեռանալ քաղաքական արենայից։ Այդ հարցը իրենց պիտի տաք, նորից ասեմ։ Իսկ հետևում եք, թե ինչ է կատարվում ձեր ընդդիմադիր գործընկեր Բարգավաճ Հայաստանի շուրջ, ինչ է կատարվում, հաստորեն տեղյակ ենք, որ հնարավոր է վաղը նաև տեսակետ կա, որ կկալանավորեն Գագիկ Ծառուկյանին, ձեր կարծիքով սա ինչ գործընթաց է, ինչով պայմանավորել այս ամենը։ Մենք սրա մասին խոսել ենք ժամանակին եւ ասել ենք, որ արդարադատության իրականացումը լինում է ընտրողաբար։ Հիմա Գագիկ Ծառուկյանի բարակայումը ընտրողաբար է։ Երբ անհրաժեշտ է մարդու դեմ, սա նույնպես հին համակարգից մնացած մարտավարություն է, հասկանում եք, երբ անհրաժեշտ է մարդուն շարքից հանել, այդ թղթապանակներով պահված կոմպրոմատները բացվում են։ Երբ անհրաժեշտ է այդ մարդը նկատի ունեք բռնաբարության գործը, ԱԱԾ-ի
երթումներ եւ խոստումներ, օպերացիան, որ մարայնացվել չէ, դա ի նկատի ունեք։ Այն ինչ որ կա, չգիտեմ, այսօր թղթապանակներով ազգային անվտանգության ծառայության սեղաններին կամ վարչապետի սեղանին, չգիտեմ։ Բայց ես ուրիշ բան եմ ասում, ասեմ։ Հասկանում եք, Հայաստանը այնքան լուրջ մարտահրավերների առջև է կանգնած։ Ուզում եք տեղափոխվեն քաղաքական, ազգային, չէ, սա եւս ներքին քաղաքական հարց է։ Ազգային անվտանգության դուրս է, այո, անվտանգության։ Բայց մենք նախկինին պես կենտրոնացած ենք, թե ներքին քաղա, այսինքն մեր ամբողջ այդ ներուժը ազգային անվտանգության։ Բայց մենք պիտի մեր միասնականությունը չփոխենք։ Համագարքի ամբողջ ներուժը մենք նորից։ Տիկին Սամսոնյան, մենք մեր միասնականության մասին նաև պետք է մտածենք եւ չպետք է ջլատենք նաև մեր ուժերը, փաստորեն ներսում մենք պետք է շատ ամուր լինենք, որպեսզի կարողանանք դիմագրավել նաև արտաքին մարտահրավերներին, մենք չմոռանանք, որ նաև ինչպիսի հարաբերություններ այսօր ունենք արտաքին աշխարհի հետ, եւ դա նաև մեր ներսի խնդիրներով է պայմանավորված, համաձայն եք թե ոչ։ Մեր մտահոգություններից մեկը նաև, որ մենք հնչեցրել ենք դա համերաշխության ընդհանուր, հա, հարային համերաշխության խնդիրն է, որ չեք կարծում, որ դրանք էլի հերթական, այսպես պոպուլիստական հայտարարություններ են, որովհետև այդ հարային համերաշխությունը պոպուլիստական, ոչ, ձեր կողմից արված հայտարարությունը, որովհետև դրան չեն հետևում կոնկրետ գործողություններ։ Գիտեք, մենք այն քաղաքական ուժերից մեկն ենք, որը առաջինն է ընկել այդ սև ու սպիտակի ծեծու ջարդի տակ, հա, եթե հիշեք 2018 թվականին պատին ուշագրավ գրառում էի կատարել, անձնապես ինչ չեմ ասում, որպես քաղաքական ուժ, հիշեք 2018 թվականի ավական ու Երևանի ավականի շատ լավ հիշում, սևու սպիտակը սկսվեց այդտեղից, եւ առաջին քաղաքական ուժերից մեկը, որը պիտի այդ սևու սպիտակի ամբողջ, ինչպես ասեմ, տխուր իրականությունը կրեր, դա մենք էինք։ Սև ու սպիտակի դեմ նաև պայքարել եք դուք շատ ակտիվ եւ բուրըն կերպով։ Ես հետեւում եմ ձեր գործունեությանը, գիտեմ, որ դուք ակտիվ եք այդ պայքարում, եւ նախորդին էլ ձեր Facebook-յան պատին բավականին էսպես սկանդալային գրառում նորից նկատեցի, որ դուք fake-երի փաստորեն մի փոքրիկ բանդա էլ, այդքան էլ փոքրիկ չէ, բայց fake-երի մի բանդա էլ դուք եք բացահայտել, եւ ասել եք, որ եթե պետք է նաեւ կարող եք անուններ, հա, ասել եւ տրամադրել այդ, դուք էլ ունեք այդպիսի թղթապանակ, ԱԱՆ-ի ուրիշ թղթապանակ ունի, դուք էլ ուրիշ թղթապանակ ունեք։ Բոլոր այն օգտահաշիվները, որոնք վիրավորանք եւ ատելություն են տարածում եւ աշխատում են իշխանության օգտին, ես խնդրել էի պարզապես, որ դա ցուցակագրեր։ Ներկայացրել եք ոստիկանությանը, Տիկին Սամսոնյան, ատելություն վիրավորանք տարածելը կեղծ օգտահաշիվների կողմից քրեական տարեր չի պարունակում։ Որքան էլ չի պարունակում, բայց մենք դրա համար ոստիկանությունն ունի համապատասխան մասնագետներ, որոնք որ պետք է նաև զբաղվեն այդ fake բանդաների գործունեությամբ։ Ես մի քանի անգամ հարցով անձնական դիմել եմ ոստիկանությանը, որպեսզի պաշտպանություն գտնեմ, եւ որևէ օգուտ չի եղել դրանից, այսինքն որևէ բանի չեմ հասել դրան։ Բայց իբր պետք է լինում, կարողանում են բացահայտել, չմոռանաք, որ Արտուր Վանեցյանը, ես խոսել եմ դրա մասին, հիշատակվեց նրանով, որ մեկ fake բռնեց, բացահայտեց եւ գնաց։ Այո, բայց քանի որ ես գիտեմ, որ իմ իմ կողմից այդ հավաքագրված այդ կազմված ցուցակը որևէ դրանով որևէ մեկը չի զբաղվել, որտեղ դա նպատակահարմար չէ, հետեւաբար ես տրամադրել եմ այն անհատներին, ովքեր պարզապես իսկ չունեն կասկածանքներ, որ կարող են գաղափարական հայրեր լինել նաև նույն ոստիկանության համակարգում նախկիններից մնացած, խոսքս նոր ոստիկանապետի եւ նոր կադրերի մասին չէ, այլ խոսքս հնուց պահպանված կադրերի մասին է, որոնց գաղափարական հայրերը գուցե եւ հենց այդ ուսադի, հենց այդ ուսադիրների տակ կարող են եւ լինել։ Չեք փորձել փոքր մի այսպես ավելի առաջ գնալ եւ լրջացնել ուսումնասիրությունների շրջանակը։ Ես հույս ունեմ, որ մեր ոստիկանության, որի բարեփոխումներով մենք այդքան մտահոգված ենք, եւ որի իսկապես որպես համակարգ կայանալը երկրի համար եւ անձնապես ինձ համար ես պատիվ եմ համարում, չի զբաղվում նման հարցերով։ Ես իսկ գուցե ԱԱՆ-ին դիմեք այդ fake-երի եւ նրանց այդ անբարոգործունեության հետ կապված, որովհետեւ մեր երկրում նորմալ է, որ ԱԱՆ կարող է զբաղվել fake բացահայտելու գործունեությամբ։ Ես որևէ մեկին չեմ ուզում այդ հարցով դիմել։ Եթե իշխանությունը ունի կամք չանելու,
կարող է չանել։ Տիկին Սամսոնյան, մենք քանի որ խոսեցինք նաև ոստիկանության եւ ընդհանրապես ուժային կառույցների աշխատանքի մասին, ինձ հետաքրքիր է կոնկրետ ձեր սպասելիքները նոր ոստիկանապետից Վահե Ղազարյանից եւ նաեւ ԱԱՀ ղեկավար Արգիշտի Քարամյանից, ով նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի հետ գիտեք քաղաքսանիկական կապերի մասին քանից է ազդարարվել, ինչ կարծիք ունեք նրանք որքանով կկարողանան առողջացնել համակարգը ոստիկանությունը եւ ազգային անվտանգությունը, երկուսի դեպքում էլ ինչպիսին են սպասելիքները։ Ազգային անվտանգության մասով խոսեցինք, որ մենք միշտ պատկերացրել ենք, որ դա պիտի լինի պրոֆեսիոնալ մարմին, որը զբաղվի հետ պրոֆեսիոնալ հետախուզությամբ եւ հակահետախուզությամբ, հա, ծառայի Հայաստանի անվտանգության շահերին, բայց մենք շարունակ տեսնում ենք, որ ազգային անվտանգության ծառայությունը շարունակում է ներքին քաղաքական դաշտում քաղաքական խնդիրներով զբաղվել, թե ինչով են զբաղվում քաղաքական ուժերը քաղաքական դաշտում։ Այսինքն այս առումով եւս բան չի փոխվել, եւ եթե գոնե այս մասով ԱԱՀ-ի առաքելության մասով որևէ բան չի փոխվել, ես նաեւ հասկանում եմ, որ բովանդակային բարեփոխում չի եղել։ Այսինքն նպատակները փոխելու, նպատակները փոփոխելու, այդ նպատակը համակարգը ճիշտ նպատակին ծառայացնելու այդ ամբողջ մեր համոզմունքը կամ հույսերը, ուժային համակարգի բարեփոխումները կամ այն ինչ կատարվում է իրավապահ համակարգում ուժային եւ իրավապահ, մենք չենք կարող կտրել ամբողջ պետական կառավարման օղակից եւ դիտարկել առանձին։ Այսինքն ինչպես որ ամբողջ պետական համակարգում են բարեփոխումները խցանված, առաջ չեն գնում, այնպես էլ ուժային համակարգում։ Այսինքն եթե թույլ տան նրանք կարողանան առողջացնել համակարգը եւ այն բարեփոխումների փաթեթը, որի մասին խոսում էր, հայտարարում էր Նիկոլ Փաշինյանը, ի վերջո իրականություն կդառնան, որովհետեւ փաստորեն միայն անձերի փոփոխությամբ հնարավոր չէ, մենք չմոռանանք, թե նախկիններից մնացած որքան կադրեր այսօր, այսպես ասած, դեռ շարունակում են պաշտոնավարել այն համակարգը։ Ես երկու պատճառ եմ տեսնում այստեղ։ Առաջինը դա կամքն է, հա, բարեփոխումներ իրականացնելու կամքն է, որովհետեւ եթե դու անում ես բարեփոխումներ, նաև իշխանությունը պետք է ինչ-որ մի բան զիջի։ Զիջման առումով, օրինակ, եթե դու վերաբովանդակային փոփոխությունները անում ազգային անվտանգության ծառայությունում եւ ասում ես, որ այսուհետ կադրերը, որոնք պիտի ծառայեն միայն երկրի անվտանգության շահերին եւ այլևս չպիտի զբաղվեն քաղաքական ինտրիգներով կամ ով ինչ արեց, ով որտեղ գնաց եւ այլն եւ այլն, դա արդեն իշխանությունը այստեղ զիջում է այն բանով, որ նա մի կողմ է դնում իր սեփական շահերը բոլորի վրա վերահսկողություն ունենալու, հա, ապորինի ինդվորում, եւ դրանից դժում են նպատակը, որին պիտի ծառայեր այդ համարը։ Մենք ունենք եզակի հնարավորություն, որպեսզի կարողանանք իսկապես այդ կառույցները, հա, ոչ թե ապակհականացնել, այլ պարզապես հստակ նորից եւս մեկ անգամ հասկանալ, թե ինչին պիտի ծառայեն այդ կառույցները, հասարակական անվտանգությանը, թե քրական գործեր հարուցելու ըստ նպատակահարմարության, ազգային անվտանգությանը, թե քաղաքական ուժերին վերահսկողություն իրականացնելու գործառույթներին։ Այսինքն մենք չեն ծառայում նպատակին, եւ այսօր մենք տեսնում ենք, որ պահպանվել է այն, ինչ որ կար, հա, հանցավորության Վահե Ղազարյանի դեպքում ունեք սպասելիքներ, որ նա կբարեփոխի եւ միտումը ինչպիսին է ձեր կարծիքով կոնկրետ Վահե Ղազարյանը որպես կադր, հա, այսպես հարցը ձևակերպում։ Վահե Ղազարյանը անձ է, որին նշանակել է Նիկոլ Փաշինյանը, նույնիսկ եմ ասում, համակարգային պետք է դիտարկել։ Շատերը նրան բնորոշում են որպես բարեխիղճ եւ պրոֆեսիոնալ ոստիկանի, բայց ես չեմ ճանաչում, բայց համենայնդեպս ես թվարկեցի մի քանի խնդիրներ, որը ես այսօր նկատում եմ ոստիկանությունում եւ գտնում եք, որ պետք է այդ խնդիրները պիտի լիներ, այո, չպիտի լիներ, որտեղ մենք օր-օրի հա սпасել ենք այդ բարեփոխումներին։ Մենք անընդհատ քննարկել ենք ամենամանր խնդրից ոստիկանության համակարգում մինչև ամենամասշտաբային խնդիր։ Տիկին Սամսոնյան, ես այս նույն հարցը հնչեցրել եմ նաև իմ քայլական падգամավորների հետ ունեցած զրույցի ժամանակ։ Ձեր կարծիքով որքանով է կարողանալու առավել ազատ եւ անկաշկանդ գործել Արգիշտի Քյարամյանը, ՀԱԾԱ-ական, ով շեշտեցի ունի քաղոր սանիկական հարաբերություններ նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի հետ, օրինակ նա որքանով կարող է ազատ
ազատ եւ անկաշկանդ լինել Վլադիմիր Գասպարյանի հետ կապոխա օղակների նրա այսպես մտերի մերձավոր շրջապատին իրականում օրենքի հետ առերեսվելու ճանապարհին որքանով կարող է լինել անկաշկանդ։ Գիտեք, Հայաստանը փոքր երկիր է, մենք բոլորս ունենք, կարող ենք ունենալ կապեր, եւ այդ հատ կապերը չեն նշանակում, որ մենք որևէ տեղ չեն կարող ունենալ մեր առաքելությունը։ Սա Հայաստանի մասշտաբային խնդիրն է, կարող եմ ասել։ Բայց հաշվի առնելով անցած ճանապարհը, ես կարող եմ ասել, որ ես ինքս խնդիր եմ տեսել այդ նշանակման հարցում։ Եվ ճշտախոս եւ պայքարի մարտիկ Անի Սամսոնյանը ինչ պայքարի փուլ է մտել հաղորդավար քաղաքական մեկնաբան Պետրոս Ղազարյանի հետ, քանի որ հարությունը մի քանի օր շարունակ ուշադիր հետևում էր այդ մենամարտին Պետրոս Ղազարյան եւ Անի Սամսոնյան, եւ տպավորությունն այնպիսին էր, որ հանրային հեռուստաընկերության եթերից, որը որ փաստորեն հանրության միջոցներով, ֆինանսներով պարտավոր է սպասարկել հանրային շահերը եւ ներկայացնել փաստորեն հանրային դիտարկումները, փորձեց Պետրոս Ղազարյանը նաև սեփական տիկնոջ, հա, պաշտպանությունը, ով զբաղեցնում է պաշտոն ԿԳՄՍ նախարարությունում, նա տպավորությունն այնպեսին էր, որ նաև փաստաբանի դիրքերից փորձեց հանդես գալ իր տիկնոջը պաշտպանելու ճանապարհին, եւ փոխարենը փորձ արեց վիրավորել Անի Սամսոնյանին, թեև Անի Սամսոնյանն էլ հաջորդ օրը համապատասխան հայտարարությամբ հանդես եկավ եւ, ինչպես ասում են, պորտատեղադրեցիք Պետրոս Ղազարյանին։ Ինչով է ավարտվել այդ ձեր, այսպես ասած, մենամարտը Տիկին Սամսոնյան։ Ես կարծում եմ դեռ չի ավարտվել, որովհետեւ ես ազգային ժողովի ամբիոնից պահանջել եմ, որպեսզի ներողություն խնդրի, եւ դա հանրային հեռուստաընկերության պատիվն եմ համարել, որովհետև այո, հանրային միջոցներից սնվող լրատվամիջոցը, որի տաղավարում վիրավորում են ազգային ժողովի պատգամավորին, ես կարծում եմ դա այդքան էլ չի տեղավորվում էթիկայի սահմաններում, հա։ Այո։ Եվ բացի դրանից իմ գրագիտության շուրջ այդ ֆեյքային ամբողջ քրակճանքը, որը տեղի ունեցավ, եւ այդ ամեն ինչը, ես գիտեմ ովքեր են անում, ինչու են անում, եւ հեղափոխական արժեքներին ինչևէ որի մասին այդ մարտիկ բոլորը խոսում են, դա այդքան էլ հարուր չէ իմ կարծիքով։ Տիկին Սամսոնյան, Պետրոս Ղազարյանը կունենա այդքան քաջություն ձեզանից ներողություն խնդրելու առաջինը, թեկուզ որպես հայ կնոջից ներողություն խնդրելու համատեքստում, եթե սա դիտարկենք, թեև դուք նշել եք նաև այնտեղ էթիկայի կանոնների խախտում եւ հանրայինի եթերից փաստորեն, ահա որքան կարողացավ օգտվել Պետրոսը, բայց նա կունենա այդ համարձակությունը, քաջությունը կային ձեզանից ներողություն խնդրելու, եւ կների նրան Անի Սամսոնյանը, թե ոչ։ Ես միշտ ունենում եմ քաջություն, եթե ունեմ թերի տեղեկություններ լրացնելու իմ այդ տեղեկությունները, կամ եթե գիտելիքների խնդիր կա լրացնելու իմ գիտելիքները, բայց թե նա ներողությունը ասելու քաջություն կունենա, թե ոչ, ես դա չեմ կարող ասել։ Իմ քաղաքական պատգամավորների հետ ունեցած որևէ մեկի հետ ունեցած զրույցի ժամանակ կհամարցակվեր Պետրոս Ղազարյանը մտնելու մենամարտի այդ դաշտը, այսպես ասած, զրույցը տեղափոխել նման դաշտ, նման ձեռագրով, նման ոճով նա կհամարցակվեր իմ քայլական որևէ պատգամավորի կամ իշխանության բերնակ։ Այդ հեռուստաեթերը առաջին, հա, այդ հեռուստաեթերի առաջին մեկնարկը, առաջին հաղորդումը չէր, մեկնարկը չէր, դրանից առաջ եղել են շատ հեռուստահաղորդումներ եւ եղել են շատ իմ քայլականներ, կարող եք դիտալ նայել, թե ինչպիսին են այդ հեռուստահաղորդումները։ Լավ, Տիկին Սամսոնյան, եւ ամենավերջին հարցը, դու, մենք նաեւ խոսեցինք, որ ունենք լուրջ արտաքին քաղաքական մարտահրավերներ, եւ այսօր իրականում մենք, այո, մեր ուժերը, մեր հնարավորությունները պետք է առաջինը ուղենք դեպի արտաքին քաղաքական բևեր, քանի որ շատ լավ տեսնում ենք, թե Ադրբեջանը որքան է կոշտացնում իր ռետորաբանությունը, պաշտպանության նախարարի փաստորեն շուրթերով այդ ագրեսիվ ագրեսորի դիրքերից հանդես եկող հայտարարություններն իսկապես մտահոգիչ են, չմոռանանք նաև Թուրքիայի գործոնը, ով Նախիջևանում փաստորեն ռազմաբազա կառուցելու, ստեղծելու լուրջ, այսպես, մոտիվացիա եւ խնդիր է դրել։
Ինչ է կարծում, ինչ անելիք ունի Հայաստանը, որն է լինելու մեր դերակատարությունը, մենք էլ աշխարհազոր ենք ստեղծում եւ կարծես թե պատրաստվում ենք պատերազմի եւ նկատենք, որ նույն Ալիևն էլ մատնանշում է, որ փակված է բանակցությունների էջը եւ բոլորովին վերջերս Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը նույնպես իր հերթին մատնանշեց, որ բանակցությունների էջը փակված է, այսինքն պատերազմի ենք պատրաստվում, թե ինչ ունենք անելու նաեւ այս շաբաթում։ Այո, տարածաշրջանում լարվածությունը շատ մեծ է եւ մեր հարևանների հռետորաբանությունը շատ սրված է։ Եվ մեր անելիք այս դեպքում ես տեսնում եմ երկու հարցում՝ նախապատրաստել պետական կառավարման համակարգին բոլոր ենթակառուցվածքները, պետական օղակները եւ հասարակությանը, որպեսզի մենք երբեւե անակնկալի չգանք որևէ ռազմական գործողությունների վերսկսման պատճառով։ Սա է մեր օրակարգը եւ խնդիրը սա է, եւ մեր բոլոր խոսակցությունները այսօր իրականում ոչ բոլորը չասեմ, բայց հիմնական խոսակցությունները, զրույցները, քննարկումները պիտի լինեն նաեւ դրա շուրջ։ Արդյոք թշնամին չի օգտվում նաեւ այն հանգամանքից, որ այս պահի դրությամբ խարխլված են նաեւ հայ-ռուսական հարաբերությունները, շատ կարճ խնդրում եմ Տիկին Սամսոնյան, արդյոք դա չէ նաեւ պատճառներից մեկը։ Հավատացեք, թշնամին բոլոր խարխլված եւ բաց կետերից, հա, խոցելի կետերից կարող է օգտվել։ Եվ ընդունում եք, որ հայ-ռուսական հարաբերությունները իրապես խարխլված են։ Ակնհայտ է, որ առհասարակ երբ դիտարկում ենք հրապարակային, հա, այդպես հաղորդակցության տեսանկյունից, ակնհայտ է, որ խնդիրներ կան։ Հատկապես իսկ ինչից են ստեղծվել այդ խնդիրները, դա արդեն քննարկման լայն եւ հաջորդ անգամ առիթ ունենանք նաեւ բազմավանդակ, այո, բացելու փակագծեր այդ արդիվ։ Շնորհակալ եմ Տիկին Սամսոնյան մեր հրավեր ընդունելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ այսօր Ազատ խոսքի տաղավարում լուսավոր Հայաստան խմբակցության անդամ ազգային ժողովի պատգամավոր Անի Սամսոնյանն էր։ Մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք հաջորդ անգամ։